Բարի լույս, իմ սիրելի հետևորդներ։ Այսօր ես ուզում եմ նորից շնորհակալ հայտնել 500 բաժանորդի համար։ Երեխաներ, դրա համար չեմ կարողանում short գցել։ Էդ որ անում եմ, արդեն տանջվում եմ, որ դուք շուտ եք բաժանորդագրվում։ Եթե ուզում եք, իմ քոմենտում գրենք, կգրենք։ Եթե ուզում եք, short-ով, short-ով կանենք, ինչ անեմ։ Ես եկա, կջնջեմ հորս սարեր, ուզում եմ short-ով անեմ։ Իսկ մտածում եմ, ես հասկացա ոնց անենք, ինի կջնջենք, բայց ես եմ, էսի կգցեմ, հələ տենա քոմենտ կբացի, այսքան բաժանորդ ունենք։ Հիմա 550 ենք հասնելու։ Ես շոմա ոտո հայրիկս գործի էր, 390 էր տեսել էր, բայց հիմա 502 ենք։ Եթե ուզում եք ձեզ էլ բաժանորդագրվեմ, ուրեմն լսեք ինձ։ Եթե ուզում եք մի բան short գցեմ և մի քանի հատ գցեմ, չեմ կարող շատ անում։ Եթե լինում է մի 3, 4, 5 short, չէ, քոմենտ, կարող եմ ես գրեմ, անեմ։ Եթե 10 հատ, 12 հատ, 50 հատ, չգիտեմ, ինչքան հատ տենց էլ չեմ կարողանա, որովհետև այդքան չեմ կարողանա։ Ես կուզեի իմ անունը անեի, բայց իմ անունը չեն գրում։ Ուղղակի նենց եմ անում, բայց անունները պակասում, չեն ասում իմ անունը։ Եթե ուզում եք բաժանորդագրվեմ ձեզ, կբաժանորդագրվեմ։ Այս մտածել եմ ոնց անեմ, որ short գցեմ այդ բաժանորդների համար։ Օրինակ, նենց կանենք, որ նոր վիդեոով էլ գցեցի, մեկի short-ով գցեցի։ 450 արել եմ։ Չեմ արել։ Արա, չէ, արա։ Լավ, իրանց հետ կանեմ։ Շնորհակալ եմ, կասեմ, շնորհակալ եմ 450 և 500 բաժանորդի համար, մյուսն էլ 550։ Բայց այտենց ու շարունակ։ Եթե ուզում եք, եթե ուզում եք ինձ սիրել համ հարգի, հարգել ինչ ա նշանակում։ Սիրել, բան, լավ բաներ անել և քոմենտում քֆուներ չգրեք ու վատ բառեր։ Ու մեկը գրել էր։ Սա առաջին անգամ ա։ Մի չէին գրել։ Կարծեցել էին ինչ է ասում։ Ասել էի բլոկ կանեմ, ինչ կանեմ։ Իսկան էլ չտևա։ Նորից շնորհակալ եմ, որ 500 բաժանորդի հասցրեցիք իմ բաժանորդները, բայց ուզում եմ ձեր համար մի հատ նկարեմ, բայց այսօր առավոտ ա։ Ինչպես տեսնում եք, ես սպեցիալիվ ունեմ։ Կոպխ եմ նայում։ Կուխը նայում եմ ձեզի։ Չի այն կողմ ցույց տալի բաշկերը։ Դե որ հետևորդներս, դե ուզում եք, չգիտեմ ինչ անենք։ Կոմենտ եմ ուզում բացեմ, չեմ կարողանում։ Ռակաս փողեց ինչքան ա։ Այսքան էլ կարող էիք, 14300 փողեց։ Բջիկներ, լավ։ եթե ուզում եք, ինչ արան, դատասեն, եթե ուզում եք։ Չեմ հասկանում, ինչ ասի, ձև ասում։ Ով հեծանիվ ունի, կարող է շորտի մեջ ես կգցեմ և կդնեմ, կասի, ով հեծանիվ ունի։ Եվ գույները կգնեմ, նայեմ, հելը դրա վրա աչքի է տրվում։ Լավ, այսքանը, կհանդիպենք մի քանի ժամից։